Հրատապ դիմում այսօրվա իշխանություններին։ Եթե այսօրվանից սկսվի մի գործողություն, որով կպետականացվի նախկին իշխանության այս ներկայացուցիչների գույքերը, ունեցվածքը, որ նրանք իրականում կդառնան թալանչիներ, այսինքն կապացուցվի նրանց այդ մեղադրանքը, ապա բանակն այսօր կարող է զարգանալ եւ Ադրբեջանը երբեք չի սպառնա մեր պետությանն ու Ադրբեջանի հետ բոլոր բանակցությունների ժամանակ Հայաստանը կունենա Ադրբեջանի հետ հավասար ռազմական բալանս, որը թույլ կտա Հայաստանին խոսել հավասարը հավասարի պես, այլ ոչ թե գնանք, նստենք գլուխները սկախ ու տեսնենք, թե ինչ է որոշում Ռուսաստանն ու Ադրբեջանը, որ պետք է անի Հայաստանի հետ։ Ռուսաստանն էլ ոչ մի երաշխիք չի տալիս, ռուս խաղաղապահները տեղակայված են Լեռնային Ղարաբաղում, բայց դրանով հանդերձ քանի մարդ սպանեցին ադրբեջանցիները պատերազմից հետո, քանի մարդ գերի վերցրեցին ադրբեջանցիները պատերազմից հետո, ստացվում է այնպես, որ անկախ նրանից խաղաղապահները կլինեն սահմանին թե ոչ, միևնույն է, ադրբեջանցիները շարունակում են դիմել սադրանքների։ Վերադարձածներից 4-ը Շիրակի մարզից են։ Նազելի Բաղդասարյան։ Շիրակի մարզպետ Նազելի Բաղդասարյանը Facebook-յան իր էջում գրել է. «Գերեվարված 8 մեր հայրենակից վերադարձել է Հայաստան։ Օթանավը քիչ առաջ վայրը չկատարեց. Քիչ հետո տղաները կանցնեն բժշկական հետազոտություն և կապ կհաստատեմ նաև ընտանիքի անդամների հետ»։ Վերադարձածներից 4-ը Շիրակի մարզից են։ Թարզյան Սարգիս, Կալոյան Գուրգեն, Գյուրեղյան Գրիգոր, Մալոյան Վաղարշակ։ Բարի վերադարձ և շուտապույտ հայրենադարձում նաև մեր մյուս հայրենակիցներին։ Առանձնակի շնորհակալություն Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին և Եվրոպայի խորհրդի նախագահ Շարլ Միշելին, ինչպես նաև հայաստանյան գերտեսչություններին և միջազգային գործընկերներին այս հարցում գործուն աջակցություն ցուցաբերելու համար։ Այս մասին գրում էր Մամուլ ԵՄ-ը։ Նոր մարտահրավեր Հայաստանի համար, ուկրաինական ճգնաժամի էֆեկտն Ադրբեջանի համար։ Ադրբեջանում տեղի է ունեցել հարավային գազային միջանցք ծրագրի խորհրդակցական մարմնի շրջանակում անցկացված նախարարական նիստը։ Դրան մասնակցել է ԱՄՆ պետքարտուղարության էներգետիկան վտանգության հարցերի խորհրդականը, Եվրամիության էներգետիկ հարցերի և հարևանության քաղաքականության հանձնակատարներն ու այլ պաշտոնյաներ։ Այդ նիստի ընթացքում խոսվել է Եվրոպայի էներգետիկան վտանգության համար Ադրբեջանի կարևորության մասին։ Հարավային գազային միջանցք ծրագրի նշանակության դրանով ավելի շատ գազ տեղափոխելու հնարավորության, ինչպես նաև էներգետիկ գործակցության այլ հերանակարների մասին։ Ի դեպ, այդ շրջանակում նաև հայտարարվում է, որ Եվրամիությունն Ադրբեջանին կհատկացնի 2 միլիարդ եվրոյի ֆինանսական ներդրումային փաթեթ։ Իհարկե, սա Եվրամիության արևելյան գործընկերության ծրագրով նախատեսված աջակցությունը չէ, համենայն դեպս կարծես թե խոսքն այդ մասին չէ։ Սակայն փաստացի ստացվում է, որ այդ իմաստով Եվրամիությունը հավասարեցնում կամ մերձեցնում է Կովկասի երկրների համար ֆինանսական հատկացումների մտադրությունները կամ ծրագրերը։ Ինչպես հայտնի է, նախորդ տարի ամռանը Եվրոպայի խորհրդի նախագահի Կովկասյան ռեգիոնալ այցի ընթացքում հայտնի դարձավ, որ Վրաստանն ա գծրագրի շրջանակներում կստանա մոտ 3 միլիարդ եվրոյի աջակցություն, Հայաստանը մոտ 1.6 միլիարդ եվրոյի աջակցություն, իսկ Ադրբեջանը 160 միլիոն եվրոյի։ Ալիևը անգամ դժգոհեց անհավասար վերաբերմունքի համար, ավելի ուշ Եվրամիությունը հայտնեց Հայաստանին ու Վրաստանին լրացուցիչ վարկային 1 միլիարդ եվրոյի օժանդակության պատրաստակամության մասին։ Այսպիսով Երևանի համար փաթեթը կազմելու է մոտ 2.6 միլիարդ եվրո, իսկ Վրաստանի համար մոտ 4 միլիարդ եվրո։ Իհարկե, դեռ հստակ չէ, թե ինչ ժամանակացույցով է մեկնարկելու այդ հատկացումների հնգամյա գործընթացը։ Մինչ այդ փաստորեն Բաքվում էներգետիկ հարցերի նախարարական նիստի ընթացքում հայտնի է դառնում, որ Բաքուն կստանա 2 միլիարդ եվրոյի ներդրումային օժանդակության հնարավորություն։ Կասկած չկա, որ այդ փողը կգնա հենց էներգետիկ ծրագրերի, այնտեղ իհարկե ուշադրության առանցքային հանգամանքն այն է, որ ակնառու է դառնում Ադրբեջանի կարևորության աճը ուկրաինական ճգնաժամի ֆոնին։ Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակը հանգեցրել է Եվրոպայի համար բազմաթիվ ռիսկերի, այդ թվում էներգետիկ անվտանգության։ Ավելին, դրանք արդեն իսկ գազի գինը Եվրոպայում հասցրել են գրեթե աստղաբաշխական աստիճանի։ Իրավիճակը կարող է սրվել, եթե սրվի դիմակայությունն Ուկրաինայի շուրջ, Եվրոպան ինտենսիվորեն պատրաստվում է էներգետիկայլ ընտրանքի աղբյուրների որոնմանը։ Այդ գործընթացը բերել է իրավիճակի, երբ Ադրբեջանը դառնում է ԵՄ-ի համար այդ այլ ընտրանքի կարևոր ուղություններից մեկը, ինչի մասին եվրոպաշտոնյաներն ու անգամ ԱՄՆ պաշտոնյաները խոսում են բաց կերպով։ Այդ հանգամանքն անշուշտ մարտահրավեր է Հայաստանի համար, հաշվի առնելով այն բարդ ռեգիոնալ իրադրությունն ու հայ-ադրբեջանական խնդիրների հանգույցը, որն առկա է Հայաստանի և Արցախի շուրջ։ Ընդ որում, այստեղ կա ռիսկի նվազագույնը 2 շերտ, մեկը ինքնին այն, որ Ադրբեջանը կարող է փորձել կապիտալիզացնել իր կարևորությունը
նաև այդ հարցերում։ Եվ պարզ չէ, թե ինչ արձագանքի կարող է արժանանալ արևմուտքում, իսկ մյուսը ՌԴ-ի հետ հարաբերության հանգամանքն է։ Ադրբեջանը փաստորեն հայտնվում է ՌԴ-ի հանդեպ մրցակցային իրավիճակում։ Սա կարող է բերել նրան, որ Մոսկվան կարող է փորձել կամ սիրաշահել կամ պատժել Ադրբեջանին, կամ պատժել, իսկ հետո պայմանավորվել, իսկ այդ մեխանիկան, ինչպես ցավալիորեն հայտնի է, գործում է հայ ժողովրդի մաշկի վրա։ Ըստ այդ մարկա իրավիճակը Հայաստանից պահանջում է զգոնություն և սառնասրտություն, ավելորդ պաթետիկայից և պատմաքաղաքական պատրանքներից ձերծ մնալու խոհեմություն։ Թե արևմուտք Ադրբեջան, թե Ռուսաստան-Ադրբեջան որևէ հարաբերության մանրադրամ չդառնալու համար։ Իսկ սովորաբար այդպիսին դարձնելու ճանապարհին Հայաստանն ու Արցախը ծնուցվում են պատրանքային սպասումներով, լինի այդ սպասումը արևմուտքի, թե Ռուսաստանի հանդեպ։ Նյութի աղբյուր առաջինը եմ։ Այ քեզ լուր, 5 րոպե առաջ այնինչ կատարվեց հենց հիմա Աժում, ցնցեց ողջ երկիրը։ Շուտ դիտեք, քանի դեռ չեն ջնջել։ Եվ այսպես, արդեն երկրորդ անգամ Աժը դահլիճում ազդեցության գործակալ լինելու մասին թեզեր են առաջ տարվում։ Այս մասին հունվարի 17-ին Աժում հայտարարեց Աժը փոխոսնակ Հակոբ Արշակյանը, անդրադառնալով նրան, որ ընդդիմադիր պատգամավորները Աժը փոխոսնակ Ռուբեն Ռուբինյանին մեղադրեցին Թուրքիայի ազդեցության գործակալ լինելու մեջ։ Արշակյանը ասաց. «Ես ուզում եմ ընդամենը մեր ընդդիմադիր գործընկերներին զգուշացնել, որ մարդուն փորձել պիտակավորել հեղափոխության կամ որևէ այլ ժամանակաշրջանում որևէ երկրում գտնվել, բերելը կապել ազդեցության գործակալ լինելու հետ, դա նույնն է, որ որևէ մեկին ազգանունից ելնելով նրան կապել գործակալ լինել չլինելու հետ. Խնդրում եմ, ձեր շուրջը նայել և ազգանունների մեջ կարող է կասկածելի ազգանուններ հայտնաբերեք, բայց նաև խորհուրդ չեմ տա, որովհետև դա սխալ գործելավոճ է»։ Նյութի աղբյուր